Վերջին օրերին զանգվածային լրատվամիջոցներն անդրադառնում են հանրապետությունում մի շարք մարդկանց հաշվառումից դուրս գալու և մեկ այլ հասցեում գրանցվելու մասին, ինչը կապվում է ապրիլին սպասվող խորհրդարանական ընտրությունների քվեարկությունների հետ։ Փաստաբան Տիգրան Սարոխանյանը հայտնեց, որ օրենքը չի սահմանափակում անձի մի քանի անգամ վերագրանցումը այս կամ այն հասցեում, կամ որոշակի քանակով անձանց գրանցումը մեկ հասցեում։ Նա նաև նշում է, որ հաշվառումը իրենից որոշակի գործընթաց է ենթադրում, ինչի համար սահմանվում են նաև հստակ ժամկետներ։ Մոտ ժամանակներս երևի բազմաթիվ են դեպքերը, երբ որ կապված է ցենտրական պրոցեսների հետ, անձինք փոխում են իրենց գրանցման վայրը, բայց նաև ընտրական օրենսգիրքը որևէ սահմանափակումներ այդ գործընթացի հետ կապված չի նախատեսում, և ընտրական օրենսգիրքը ավելի շատ հակված է հաշվառման հասցեի փոփոխման պրոցեսում անձի ընտրելու իրավունքի լիարժեք ապահովման սկզբունքի իրագործման կապակցությամբ։ Ոստիկանության ազնագրային և վիզաների վարչության պետ Մնացական Միջախչյանը նշում է, որ եթե անձը դուրս է եկել հաշվառումից և գրանցվել մեկ այլ հասցեում, ապա նրա տվյալներն ավտոմատ կերպով դուրս են եկել նախկին հաշվառման հասցեից։ 2017 թվականի հունվարի 10-ից փետրվարի 10-ին ժամանակահատվածում 2017 թվականի ապրիլի 2-ի դրությամբ 18 տարին լրացող և բարձր տարիքի թվով 7,077 քաղաքացի փոխել են իրենց հաշվառման հասցեն, դուրս են եկել նախկին հաշվառման հասցեից և հաշվառվել են ըստ բնակության վայրի հաշվառման հասցեով։ Նույն ժամանակահատվածի 2016 թվականի հունվարի 10-ից փետրվարի 10-ին ժամանակահատվածի նույն կոչնիկենտի անձինք և վերցվել է ապրիլի 2-ի դրությամբ 18 տարին լրացող անձանց տվյալները, հաշվառվել են 5834, այսինքն հաշվառման հասցեն փոխել են 5000, տարբերությունը այդքան էլ շատ չի, բնականաբար հաշվառման գործընթացը իրականացվում է օրենսդրությամբ սահմանված կարգով, հստակ սահմանված են ինչ փաստաթղթերը ներկայացվում, այն դեպքում երբ անձը չի կարող օրենսդրությամբ սահմանված փաստաթղթերը ներկայացնել հաշվառման համար, դա սեփականության վկայական կամ ասենք սեփական դրոշ համաձայնություն, բնականաբար այն իրականացվում է ոստիկանության անպաստխան աշխատակցի կողմից տեղում ստուգելու եղանակով։ Կան իհարկե ժամկետային սահմանափակումներ, երբ անձը կարող է դիմել, հա, ընդհանուր կանոնը փորձեմ նկարագրել, որ քվեարկությանը նախորդող ամենաուշը 10 օր առաջ անձը պետք է դիմում ներկայացնի համապատասխան պետական լիազոր մարմին, ժամանակավորապես իր հաշվառման վայրից հանելու, եթե չենք խոսում հաշվառումից ընդհանրապես դուրս գալու մասին, այսինքն զուտ, երբ որ ինքը հանձնաժողովին ընտրությանը ցանկանա մասնակցել իր փաստացի բնակության վայրից, որովհետև մեր հասարակության մեջ բազմաթիվ են դեպքեր, երբ որ անձը հաշվառված է մեկ հասցեում, սակայն փաստացի բնակության վայրը հանդիսանում է մեկ այլ հասցե։ Այսինքն օրենսդիրը տվյալ պարագայում ևս փորձել է այդ հարցը հնարավորինս ընտրողի համար ավելի հարմար կարգավորել, բնականաբար ընթացակարգային որոշակի պարտավորություններ սահմանելով նաև վերջինիս համար։ Հաշվառելով այն հանգամանքը, որ հիմնականում շատ են շահարկվում այս հաշվառման գործընթացները, ոստիկանության ղեկավարության կողմից ունենք հստակ հանձնարարություն, որպեսզի առավել խիստ մոտեցում ցուցաբերի նաև մի քանի անգամ ստուգման եղանակով պարզել, արդյոք անձը բնակվում է այդտեղ, թե ոչ, որպեսզի լրիվ գործընթացը իրականացվի օրենսդրությամբ սահմանված կարգով և որևիցե շահարկումներ տեղի չունենան։